Արտակ Մովսիսյան Հայոց պետականությունը 5000-ամյա եւ 20-ամյա Գիտա հանրամատչելի պատկերագիրք Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան Կարդում է Մայրանուշ Գրիգորյանը Կոմմագենե կամախի թակավորությունը Կոմմագենեն սեպագրերում կումախա Կումուխ, հայկական աղբյուրներում կամախ, գտնվել է հայկական լեռնաշխարի հարավ արևմտյան ծայրամասում, հայկական Տավրոսի լեռների հարավային փեշերին, արևելքում սահման ունենալով Եփրատ գետը։ Այն ինքնուրույն փոքրիկ թագավորություն է եղել Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակում եւ Վանի թագավորության, Որարտու, Արարատ ժամանակ։ Դաշնակցելով վերջինիս հետ։ Երվանդունյաց ժամանակաշրջանում, մինչև Քրիստոսից առաջ 201 թվականը, մտել է Հայաստանի կազմի մեջ։ Քրիստոսից առաջ 201 թվին, մեծ հայքի թագավորության անկումից հետո, Կոմմագենեն ևս ընկավ Սելևկյանների իշխանության տակ։ Քրիստոսից առաջ 190 թվականին, Մագնեսիայի ճակատամարտից հետո, Անկախություն հրճակեցին մեծ հայքի եւ ծոպքի թագավորությունները։ Քրիստոսից առաջ 163 թվականին Կոմմագենեն ևս թոթափեց Սելևկյանների տիրապետությունը Արշամ, Արսամես, Արքայի Թոր, Պտխոմայոս զորավարի գլխավորությամբ։ Նա հիմնեց Կոմմագենեի անկախ թագավորությունը Սամոսատ մայրաքաղաքով, որը գոյություն ունեցավ մինչև Քրիստոսի ծննդյան 72 թվականը։ Պտխոմիոս Երվանդունուց Քրիստոսից առաջ 163-ից մոտ 130 թվականները, հետո Կոմմագենեի թագավորությունում իշխել են Սամոս II-ը Քրիստոսից առաջ մոտ 130-ից 109 թվականներ, որին հաջորդել է Միհրդատ առաջինը, Քրիստոսից առաջ մոտ 109-ից 70 թվականները։ Վերջինս Քրիստոսից առաջ 80-ական թվականներին Կամովին ընդունեց Տիգրան II մեծի գերիշխանությունը, Լիովին պահպանելով իր դիրքը։ Կոմմագենեի թագավորությունը հզորության ու ծաղկման գագաթնակետին հասավ Անտիոքոս առաջին Երվանդունու օրոք Քրիստոսից առաջ 70-ից 34 թվականներ, որի անվան հետ են կապվում երկրի հուշարձանների ու արձանագրությունների զգալի մասը։ Դրանց մեջ առանձնանում է Նեմրութ լեռան սրբավայրը, թագավորության գլխավոր պաշտամունքային կենտրոնը, որը կառուցվել է երկրի բարձրագույն լեռնագագաթին 2100 մետր բարձրության վրա և ինքն էլ ունի 50 մետր բարձրություն։ Նեմրութի սրբավայրում աստվածների արձաններից բացի Անտիոքոս առաջինը կանգնեցրել է հայրական ու մայրական գծով իր նախնիների արձանները, թողնելով համապատասխան արձանագրություններ։ Հայրական գծով նախնիների շարքում հիշատակվում են Երվանդ II-ը Քրիստոսից առաջ 5-ից 4-րդ դարեր, Երվանդ III-ը, որը Գավգամելլայի ճակատամարտից հետո անկախացրեց մեծ հայքը, Քրիստոսից առաջ 3-րդ դարում իշխած Շամը, Սամոս եւ Արշամը, Արսամես։ Անտիոքոս առաջինից հետո, մինչև Քրիստոսի ծնունդը 17 թվականին իշխեցին մի քանի արքաներ։ Դրանից հետո տիրած անիշխանությունից հետո Հռոմի կայսր Կալիգուլան գահ բարձրացրեց Անտիոքոս 4-րդ Եպիփանեսին, որն իր մի կողմից արյունակից քրոջ Իոթապեի հետ իշխեց 37-ից 72 թվականներին։ Այդ ընթացքում նրանք թողարկեցին եւ համատեղ եւ առանձին դրամներ։ 72 թվականին Հռոմի Վեսպասիանոս կայսրը վերացրեց Կոմմագենեի թագավորությունը։ Առաջին դարում Կոմմագենեի թագավորությունը հատել է դրամներ,
որոնցից առանձնապես հետաքրքիր են Սամոսատ մայրաքաղաքի և Կոմագենեի պետության դրամները։ Հատուկ ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ դրանց վրա հաճախ է հանդես գալիս հայկական կամ Տիգրանյան թագը, որը Հայաստանի և հայկական թագավորության խորհրդանշանն էր նաև հռոմեական դրամ հատության մեջ։ Դրանով Կոմագենե կամախի արքաները յուրօրինակ կերպով շեշտում էին իրենց և թագավորության հայկականությունը։ Պետական կառավարման համակարգը։ Կոմագենեի պետական կառավարման համակարգը նման է մեծ հայքի և համաժամանակյա հելենիստական պետությունների համակարգերին։ Գործում էր կենտրոնացված միապետություն, արքայի անսահմանափակ և ժառանգական իշխանությամբ։ Ընդգծված էր թագավորական նախնիների պաշտամունքը։ Անտիոքոս առաջինի ժամանակ հաստատվեց նաև արքայի պաշտամունքը։ Նա հայտարարվեց արևային Միթրա Միհր Աստծո երկրային հայտնությունը։ Գործում էր աշխարաժողովը։ Բացառիկ կարևոր դեր ուներ քրմական դասը։ Հիշատակվում են քրմական համայնքներ ու տնտեսություններ, որոնք պետության մեջ ունեին առանձնաշնորհյալ դիրք։ Կոմագենեն ուներ հստակ մշակված օրենսդրություն։ Բազմաթիվ օրենքներ արձանագրված ենք գտնում Նեմրութում և թագավորության այլ կենտրոններում։ Մեծ հայքի արշակունյաց թագավորությունը։ Արտաշեսյան հարստության անկումից հետո Մեծ հայքի թագավորությունը պահպանվեց, սակայն երկիրը չուներ իր սեփական արքայատոհմը և կառավարվում էր հիմնականում օտար դրածոների կողմից։ Առաջին դարի առաջին կեսին տեղի ունեցավ մեկ տասնյակ իշխանափոխություն։ Ստեղծված իրավիճակին վերջ դնելու նպատակով 52 թվականին հայոց ավականին և Պարթև Վաղարշ առաջին արքան վերջինիս եղբայր տրթատին հրճակեցին մեծ հայքի արքա։ Սկսվեց պատերազմ Հռոմի և հայ պարթևական ուժերի միջև։ Այն ավարտվեց Հրանդիայում 64 թվականին կնքված հաշտության պայմանագրով, որի համաձայն տրթատը ճանաչվեց մեծ հայքի թագավոր։ Սակայն թագը ստանալու համար պետք է մեկներ Հռոմ և թագադրվեր Ներոնից։ 65 թվին տրթատը 3000-անոց թիկնազորով մեկնեց Հռոմ, թագ ստացավ Ներոնից և 66 թվականին վերադարձավ Հայաստան։ Այդ թվականից պաշտոնապես հաշվում է տրթատ առաջինի թագավորությունը և արշակունյաց հարստության հաստատումը մեծ հայքի գահին։ Հրանդիայի դաշնագիրը մեզանում արժանացել է խիստ դրական գնահատականի։ Թեպետ, եթե սթափ հայացքով գնահատենք, կտեսնենք, որ այն նույնիսկ դեմ էր մեր ազգային պետական շահերին։ Պայմանագրի համաձայն, այդուհետ, մեծ հայքի գահի թեկնածուին պետք է առաջարկեր պարթևական արքունիկը և հաստատեր Հռոմը։ Հայոց ավագանու կամքը լիովին անտեսվում էր։ Բացի այդ, նման պայմանը հնարավորություն էր տալիս երկու հարևան գերտերություններին ոչ միայն միջամտելու Հայաստանի ներքին գործերին, այլև հայոց գահի խնդիրը շահարկելու ըստ իրենց պետական շահերի։ Մեծ հայքի պատմության երկրորդ դարի կարևորագույն իրադարձություններից էին Վաղարշ առաջինի 117-140 թվականներ կողմից նոր մայրաքաղաք Վաղարշապատի կառուցումը։ Առավել կարևոր էր, որ նույն դարի վերջին Վաղարշ երկրորդը 186-198 թվականներ կարողացավ Մեծ հայքում արշակունիների իշխանությունը դարձնել ժառանգական։ Նրան փոխարինեց որդին Խոսրով առաջինը։ Հայաստանի պատմության համար վճռորոշ նշանակություն ունեցավ 224-ից 226 թվականներին
Պարսկաստանում տեղի ունեցած պետական հեղաշրջումը, որով արշակունիներին փոխարինեցին Սասանյանները։ Պարթև արշակունիներն ապաստան գտան Հայաստանում, ուր իշխում էին իրենց ազգակից հայ արշակունիները։ Սկսվեց պատերազմների մի շղթա, որի հիմնական խնդիրը Պարսկաստանի գահի համար արշակունիների և Սասանյանների պայքարն էր։ Երբ խնդիրը դիտարկում ենք հայկական ազգային պետական շահերի տեսանկյունից, տեսնում ենք, որ Հրանդիայի պայմանագրից հետո սկսված հետընթացը խորացավ։ Երկու ոչ հայկական ծագումով արքայատներ պայքարում էին հանուն պարսից գերագույն գահի, իսկ արդյունքում ավերվում էր Հայաստանը և մեծ կորուստներ կրում հայ ժողովուրդը։ Պատերազմների այդ շղթան ընդհատումներով տևեց մոտ 200 տարի և ի վերջո հանգեցրեց արշակունյաց թագավորության անկմանը։ Արշակունյաց թագավորության շրջանում տեղի ունեցավ մեր պատմության ամենադարակազմիկ իրադարձություններից մեկը։ Տրթատ երրորդի օրոք 298-ից 330 թվականներ Հայաստանում քրիստոնեությունը հրճակվեց պետական կրոն։ Ընդհատումներով շարունակվող հայ-պարսկական պատերազմների ընթացքում Հռոմն ամեն ինչ անում էր, որ մեծ հայքի գահին մնան արշակունիները։ Հաշվարկը պարզ էր, քանի դեռ արշակունիները գահին են, Հայաստանն ինքը ստինքյան թշնամի է Սասանյան պարսկաստանին։ Նման պարզ իրողությունն անտեսելով, մեզանում այդ շրջանի համար ստեղծվել են բարեկամ հռոմեացու և թշնամի պարսիկի կերպարներ։ 387 թվականին մեծ հայքը բաժանվեց Պարսկաստանի և Հռոմի միջև։ Արևելյան մեծ մասն անցավ Պարսկաստանի, իսկ արևմտյան փոքր մասը Հռոմի գերիշխանության տակ։ Հռոմեական մասում թագավորությունը վերածվեց ընդամենը 2 տարի անց, իսկ արևելյան Հայաստանում Վռամշապուհ արքայի իշխանության տարիներին տեղի ունեցավ մեր պատմության մեկ այլ դարակազմիկ իրադարձություն. Մեսրոպ Մաշտոցը կաթողիկոս Սահակ Պարթևի աջակցությամբ հիմ կդրեց հայկական նոր քրիստոնեական դպրությանը։ 428 թվականին անկում ապրեց արշակունյաց թագավորությունը Հայաստանում։ Պետական կառավարման համակարգը։ Ի տարբերություն նախորդ դարաշրջանների, որոնց մասին տեղեկանում ենք գլխավորապես օտար աղբյուրներից, արշակունյաց թագավորության կառավարման համակարգը շատ ավելի ծանոթ է, քանի որ այն հիմնականում լուսաբանվում է շնորհիվ հայ մատենագիրների հաղորդումների։ Պետության գլուխ կանգնած էր արքան, բացարձակ միապետը, որը երկրի գերագույն սեփականատերն էր, գլխավոր դատավորը, զորքերի գլխավոր հրամանատարը և այլն։ Նա կրում էր արքա հայոց մեծած կամ մեծ արքա հայոց մեծած տիտղոսը։ Արքայի գերագույն իշխանության ներքո գործում էին երկրի օրենսդիր, դատական և գործադիր իշխանությունները։ Երկրի բարձրագույն խորհրդակցական մարմնում աշխարհաժողովում ընդգրկված էին բոլոր խավերի ներկայացուցիչները, բարձրաստիճան ազնվականներից մինչև ռամիկ շինականք և դասապետք շինականաց։ Դա յուրօրինակ պարլամենտ էր, որն ընդունում էր համապարտադիր օրենքներ ու կանոններ, որոշումներ կայացնում երկրի ճակատագրական հարցերի վերաբերյալ։ Հոգևոր և դատական իշխանությունը պատկանում էր գերագույն քրմապետին, ի պաշտոնե նա էր վարում մեծ դատավարության գործակալությունը, իսկ 301 թվականից հետո կաթողիկոսին, որը տնորինում էր նաև կրթական գործը։ Արքան երկիրը կառավարում էր արքունիկի միջոցով, որն առընթեր գործող գործակալությունների հետ միասին կազմում էր երկրի գործադիր իշխանությունը։
Գործակալությունները տնորինում էին երկրի կյանքի տարբեր ոլորտները։ Գործակալների պաշտոնները վարում էին բարձրաստիճան ազնվականները։ Ժամանակի ընթացքում դրանք դարձան ժառանգական։ Գործակալություններն ունեին իրենց սպասավորների մեծ ցանց։ Առաջին գործակալությունը հազարապետությունն էր, որը ղեկավարում էր երկրի կյանքի տնտեսական ոլորտը, հարկերի գանձումը, եկամուտների բաշխումը, շինարարական աշխատանքները, քաղաքների, բերդերի, ճանապարհների, կամուրջների, ջրանցքների կառուցում և այլն։ Հազարապետի պաշտոնը կարելի է համեմատել ներկայիս վարչապետի հետ։ Հազարապետության գործակալությունը վարում էին գնունիներն ու ամատոնիները։ Մարդպետության գործակալությունը հսկում էր արքայի ապարանքը, բերդերը, ամրոցները, տնորինում արքունի տնտեսությունն ու կալվածքները։ Մարդպետի կարևոր պարտականությունն էր արքայազնի դաստիարակությունը, նաև պատերազմի ժամանակ մարդպետական հեծելագնդի առաջնորդումը։ Նա հաճախ մեծարվում էր հայր կամ թագավորահայր պատվատիտ խոսով։ Թագադիր ասպետության գործակալությունը ղեկավարում էր գահ բարձրացող արքայի թագադրման և արքունի արարողությունները, ընդունում և ճանապարում օտարերկրյա դեսպաններին։ Թագադիր ասպետության գործակալությունը ժառանգաբար վարում էին բագրատունիները, որի պատճառով էլ երբեմն նրանք հիշվում էին ասպետունի տոհմանվամբ։ Սպարապետության գործակալությունը ղեկավարում էր երկրի ռազմական ուժերը։ Պատերազմի ժամանակ սպարապետն արքայի առաջին տեղակալն էր։ Այս գործակալությունը վարում էին մամիկոնյանները։ Արքունի թիկնապահություն կամ մաղ խազություն գործակալությունը պատասխանատու էր արքայի անձի ու նրա ընտանիքի անվտանգության համար։ Մաղ խազը գլխավորում էր արքունի թիկնազորը։ Այս գործակալությունը ժառանգաբար վարում էին խորխորունիները, որի պատճառով էլ նրանք հիշվում են նաև մաղ խազունի տոհմանվամբ։ Սենեկապետության գործակալությունը ղեկավարում էր պետական գրագրությունը և արքունի դիվանը։ Հիշատակվում են նաև սուրհանդակապետ, հանդերցապետ, մատրվակապետ, արքունի ախորապետ, քաղաքապետ, շահապ, որսապետ, տակարապետ, դահճապետ, մունետիկ, գրչունիք, նամակունիք, սպանդունիք և այլ անուններով միջին ու մանր գործակալություններ։ Գործում էր պետության մեջ հստակ մշակված նվիրապետական կառույց արքայի գլխավորությամբ։ Ըստ այդմ, ազնվականները արքունիքում զբաղեցնում էին իրենց հատկացված գահերը կամ բարձու պատիվները։ Այդ աստիճանակարգը ամրագրված էր արքունի փաստաթղթով, որը հայտնի էր գահնամակ անվամբ։ Մեզ է հասել մեկ այլ արքունական փաստաթուղթ՝ զորանամակը, որում նշվում է, թե պատերազմի ժամանակ որ իշխանն ինչքան զորք պետք է դուրս բերի մարտադաշտ, դատելով զորանամակից և մատենագրական այլ աղբյուրներից, մեծ հայքի բանակը բաղկացած է եղել շուրջ 120,000 զինվորից։ Բագրատունյաց թագավորությունը։ Արշակունյաց թագավորության անկումից հետո ավելի քան 450 տարի համահայկական պետականություն գոյություն չուներ։ Նման մեծ ընդմիջումից հետո 885 թվականին Աշոտ առաջին Բագրատունին վերականգնեց Հայաստանի անկախ պետականությունը, թաք ստանալով արաբական խալիֆատից և Բյուզանդիայից։ 885 թվականի օգոստոսի 26-ին Աշոտ Բագրատունին թագավոր օծվեց Բագարան քաղաքում, որն էլ դարձավ թագավորության առաջին մայրաքաղաքը։ Բագրատունյաց թագավորության պատմությունը կարելի է բաժանել 3 մեծ շրջանի։ Առաջինը
885-ից 908 թվականներն են, երբ Աշոտ առաջինի 885-ից 890 թվականներ և Սմբատ առաջինի 890-ից 914 թվականներ հաղթարշավների շնորհիվ Հայոց Բագրատունիների գերիշխանությունը հայկական Տավրոսի ձգվեց մինչև Մեծ Կովկասի լեռնաշղթա։ Այն ընդհատվեց արաբական նոր արշավանքներով և Սմբատ առաջինի գահանկեցությամբ, ինչը հնարավոր դարձավ հայ նախարարների երկպառակտության պատճառով։ Երկրորդ շրջանը սկսում է Աշոտ Երկաթի 914-ից 928 թվականներ պայքարի հաղթական ավարտից, երբ արաբ խալիֆը 922 թվականին ճանաչեց նրան որպես շահանշահ, արքայից արքա, և շարունակվում մինչև Գագիկ առաջինի 990-ից 1020 թվականներ իշխանության ավարտը։ Սա ծաղկման ու վերելքի հարյուրամյա մի ժամանակաշրջան է, երբ Հայաստանը բարգավաճման հասավ բոլոր բնագավառներում։ Այս փուլում է, որ Աբաս արքան 928-ից 953 թվականներ, մայրաքաղաքը երազգավորսից Շիրակավան փոխադրեց Կարս, այնտեղ տեղափոխելով նաև կաթողիկոսական աթոռը։ Աշոտ III ողորմածը 953-ից 977 թվականներ, 961 թվականին Անին հրճակեց մայրաքաղաք։ Վերելքը շարունակվեց նրա հաջորդ Սմբատ երկրորդի օրոք 953-ից 977 թվականներ, իսկ Գագիկ առաջինի օրոք 990-ից 1020 թվականներ հասավ գագաթնակետային շրջանի։ Երրորդ թագավորության մասնատման, թուլացման և անկման շրջանն է 1020-ից 1045 թվականներ, որն սկսվեց Գագիկ առաջինից հետո սկիզբ առած գահակալական պայքարից։ Թագավորությունն անկում ապրեց Բյուզանդիայի սադրանքների արդյունքում։ Վերջին արքան էր Գագիկ երկրորդը, 1042-ից 1045 թվականներ։ Բագրատունյաց թագավորության ողջ ժամանակաշրջանում ստեղծվեցին ու գոյություն ունեցան մի շարք կրտսեր թագավորություններ, որոնց կանդրադառնանք առաջիկա էջերում։ Պետական կառավարման համակարգը։ Արշակունյաց թագավորության անկումից հետո իրենց գոյությունը պահպանեցին մեծ գործակալությունները, որոշներն էլ վերաիմաստավորվեցին ըստ նոր իրադրության։ Պալատական նեղ նշանակություն ունեցող գործակալություններից շատերը դադարեցին գործելուց։ Բագրատունյաց թագավորությունը հիմնական գծերով ժառանգեց Հին Հայաստանի Արտաշեսյան և Արշակունյաց պետական կառավարման համակարգը։ Հայոց պետության գլուխ կանգնած էր թագավորը, որը կրում էր արքա, հայոց արքա, շահանշահ, արքայից արքա, հայոց և վրաց դիտղոսները։ Նրա իշխանությունը բացարձակ էր և ժառանգական։ Բագրատունյաց կենտրոնական թագավորությանն էին ենթարկվում հպատակ թագավորները և Հայաստանում առաջացած մի քանի արաբական ամիրայությունները։ Ի տարբերություն հին դարերի, այլևս չէր գումարվում աշխարաժողով, հրավիրվում էին իշխանական, հոգևոր և այլ ժողովներ, որոնք չունեին աշխարաժողովի ընդգրկումը։ Բարձրագույն ժողով նարքայական ատյաններ, արքայի նախագահությամբ, որին մասնակցում էին միայն բարձրաստիճան նախարարներն ու հոգևորականները։ Առաջվա նման հոգևոր և դատական իշխանությունը գտնվում էր կաթողիկոսի ձեռքում։ Նա երկրի մեծ դատավորն էր և տնորինում էր նաև կրթական գործը։ Արքան երկիրը կառավարում էր
արքունի գործակալությունների միջոցով։ Նախկին հազարապետի պաշտոնին փոխարինել էր իշխանած իշխանի պաշտոնը։ Իշխանած իշխանը տնորինում էր արքայական տիրույթները, պետական գանձարանը, հարկերն ու դուրքերը։ Նա պատասխանատու էր իշխանների գործունեության համար։ Իշխանած իշխանի պաշտոնը սովորաբար տրվում էր արքայի եղբայրներից մեկին կամ թագաժառանգին։ 10-րդ դարի երկրորդ կեսից, սակայն, այդ պաշտոնը սկսեցին վարել պահլավունիները։ Առաջվա նման խիստ կարևոր գործակալություն էր սպառապետությունը, որը պատասխանատու էր երկրի զինված ուժերի համար։ Պատերազմի ժամանակ ենթակա թակավորությունների զորքերի հրամանատարները, սպառապետները, ենթարկվում էին Անիի թակավորության սպառապետին։ Այս գործակալությունը ևս սկզբնական շրջանում պաշտոնավարում էին Բագրատունի արքայի ընտանիքի անդամները, իսկ ավելի ուշ պահլավունիները։ Մարսպանության գործակալության պարտականությունը Հայաստանի և հարևան երկրների միջպետական հարաբերությունների կարգավորումն էր, մի գործառույթ, որ ժամանակին իրականացնում էր թագադիր ասպետության գործակալությունը։ Գավառների և շրջանների կառավարումը իրականացնելու նպատակով արքունիքը նշանակում էր պաշտոնյաներ, որոնք կոչվում էին գործակալներ և ձեռնավորներ։ Վերջիններս իրենց հերթին ունեին իրենց ստորադաս պաշտոնյաները։ Կենտրոնաձիգ հզոր թագավորություն ստեղծելու փորձ կատարվեց Գագիկ առաջինի օրոք, որն իրեն ենթարկելով կիսանկախ իշխանություններն ու թագավորությունները ստեղծեց յուրօրինակ ֆեդերատիվ պետություն Անիի գերիշխանության ներքո։ Հայ մատենագրության մեջ այն հայտնի է որպես ամենայն տունն հայոց, որի գլուխ էր կանգնած Անիում իշխող արքայից արքան, շահնշահը։ Նրա բանակի թիվը հասնում էր 100,000-ի։ Կառավարման այդպիսի համակարգը կարող էր արդյունավետ լինել, եթե մշտապես ապահովվեր Անիի կենտրոնական իշխանության գերհզորությունը, ինչը սակայն հնարավոր չէր։ Բագրատունիները միշտ հատուկ կարևորություն էին դարձնում բանակին։ Աշոտ առաջինի օրոք հայկական բանակի թիվը 40,000 էր, իսկ նրա հաջորդ Սմբատ առաջինը 60,000։ Աշոտ երրորդ ողորմածի օրոք նրա զորքի թիվը հասավ 80,000-ի, իսկ Գագիկ առաջինի օրոք 100,000-ի։ Բագրատունյաց բանակը կազմված էր արքունական և մարսպանական գնդերից, մարսպանական գունդը կազմվում էր իշխանական զորաջոկատներից։ Կառավարման համանման համակարգեր ունեին Բագրատունյաց դարաշրջանի կրտսեր թագավորությունները, ուստի դրանք կներկայացվեն միայն համառոտ պատմական տեղեկանքով։ Հայոց արևելից կողմանց աղվանից թագավորությունները։ Մեծ Հայքի արշակունյաց թագավորության անկումից հետո աղվանից երկրամասում կամ Հայոց աղվանքում, Արցախ և Ուտիկ նահանգներում, որը հայտնի է նաև Հայոց արևելից կողմանք անվամբ, Արանշահիկների տոհմը հրճակեց թագավորություն։ Ըստ հայ մատենագիրների, Մովսես Խորենացի, Մովսես Կաղանկատվացի, Կիրակոս Գանձակեցի, Արանշահիկների տոհմը սերում էր հայկազունիներից, նրանցից հայտնի է Վաչե Արքան, որը մասնակցել է Վարդանանց պատերազմին 450-451 թվականներ։ Առավել նշանավոր դարձավ նրա եղբորորդի Վաչագան Գ. Բարեպաշտը մոտ 487 թվականից մինչև 510 թվականներ, որի իշխանությունը տարածվում էր նաև բուն աղվանքի
կուրի ձախափի վրա։ Նրա թագավորանիստը գյուտական ավաններ, այժմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Մարտակերտի շրջանում։ Վաճական արքան հայտնի դարձավ ոչ միայն շինարարական բուրըն գործունեությամբ, այլև սահմանադրություն կանոնական կանոնագրքի ստեղծումով, որն ընդունվեց Աղվենի կանոնադիր ժողովում։ Արանշահիկները նորից թագավորական պատվի հասան 9-րդ դարի վերջին, արդեն Բագրատունյաց թագավորության դարաշրջանում։ Սմբատ առաջին Բագրատունի արքան 894 թվականին Արցախի Ուտիքի եւ Կամբեջան գավառի տեր Համամ Արանշահիկին ճանաչեց թագավոր, որը ճանաչում էր Բագրատունյաց գերիշխանությունը։ Արանշահիկների արքայատան հետ է կապվում նաև Փարիսոսի թագավորությունը, որը մեզանում քիչ է հայտնի։ Այն մոտ 958 թվականին հրճակել է Սենեքերիմ, Հովհանես Սենեքերիմ Արանշահիկը, Սահակ Սևադայի որդին։ Վերջինս Համամ Արանշահիկի որդին էր, որն իր ժառանգական տիրույթ Փառնես գավառին միացնելով Ուտիքի Գարդմանք և Ձորոգետ գավառները հիմնել էր Փարիսոսի իշխանությունը։ Փարիսոսի թագավորությունն անկում ապրեց 11-րդ դարի կեսին, զոհ գնալով Գանձակի քրդական ամիրայության խարդավանքներին։ Արանշահիկների տոհմի արքայանալու մեկ այլ ուշագրավ դրվագ ունենք 13-րդ դարում։ Խաչենի մեծ իշխան Վախտանգ Բ. Տանգիկի և Սարգիս Զաքարյանի դուստր Խորիշահի որդին Հասան Ջալալ Դոլան 1214 թվականին ժառանգելով ներքին Խաչենի իշխանությունը դարձել է Արցախի ու հարակից հայկական մյուս շրջանների հայոց արևելից կողմանց գահերեց իշխանը։ 1216 թվականին նա իրեն հրճակում է թագավոր, ինքնակալ։ Նա սպանվել է մոնղոլների դեմ պայքարում 1220 թվականին։ Կառուցել է բազմաթիվ շինություններ, այդ թվում Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ մայր տաճարը։ Արանշահիկները որպես Արցախի իշխանական մելիքական տներ պահպանվեցին մինչև 19-ից 20-րդ դարերը։ Նրանց ներկայացուցիչները կարևոր դեր ունեցան նաև հայոց արևելից կողմանց հոգևոր կյանքում, զբաղեցնելով Գանձասարի կաթողիկոսական աթոռը։ Բագրատունիների վրաց թագավորությունը։ Բագրատունյաց նորահռչակ թագավորությունն Աշոտ առաջինի օրոք և Սմբատ առաջինի իշխանության առաջին շրջանում ունեցավ մեծ նվաճումներ հայոց գահի իշխանությունը, հայկական Տավրոսի լեռներից հասցնելով մինչև մեծ Կովկասի լեռնաշղթա։ Սմբատ առաջինը ստացավ տիեզերակալ պատվանունը։ Հայոց գերագահության ներքո վրաց և աղվանից, հայոց արևելից թագավորությունները վերականգնելու նպատակով նա արևելից մեծ իշխան Համամին թագադրեց 894 թվականին, իսկ կղարչքի կուրապաղատ Ատրներսեհ Բագրատունուն 899 թվականին կամ 897 թվականին։ Վերջինս հայոց իշխան Աշոտ Բագրատունու 732-ից 748 թվականներ, որդի Վասակի ժառանգներից էր, որը արաբական տիրապետության դեմ հայերի 777 թվականի ապստամբության ճնշումից հետո ապաստանել էր կղարչքում։ Սմբատ առաջինը Ատրներսեհ Բագրատունուն հրճակեց վրաց թագավոր, շնորհելով նրան նաև իր տերության երկրորդ գահի պատիվը։ Հովհանես դրասխանակերծու բարերով կացուցան է ըզնա թագավոր վրաց աշխարհին
և երկրորդ յուրո տերության նզնա հաստատե։ Վրաց Բագրատունիների թագավորությունը ստեղծվեց որպես հայ Բագրատունիների կրտսեր ճյուղի պետություններից մեկը, ինչպիսիք էին քիչ ավելի ուշ հռչակված Կարսի, Վանանդի և Լոռու Տաշիր ձորագետի թագավորությունները։ Ի տարբերություն վերջիններիս, վրաց գահին իշխող Բագրատունիները աստիճանաբար վրացականացան, ինչի արդյունքում նրանց տոհմանունը ենթարկվեց ոչ մեծ փոփոխության՝ Բագրատիոնի։ Վրաց Բագրատունիների թագավորությունը հետագայում հզորացավ հատկապես Դավիթ 4-րդ շինարարի 1089-ից 1125 թվականներ և Թամար Թաքուհու 1184-ից 1213 թվականներ օրոք։ Այդ նույն արքայատան ներկայացուցիչներից էին 18-րդ դարի իշխան Վախթանգ 6-րդը, Հերակլ 2-րդը, Գիորգի 12-րդը, որոնց հետ ծրագրեր էին կապում հայ ազատագրական շարժման նշանավոր գործիչներ։ Վրաց Բագրատունիները, Բագրատիոնիները, որպես արքայատոհմ իշխեցին մինչև 19-րդ դարի սկիզբը, երբ Վրաստանը մտավ ռուսական կայսրության կազմի մեջ։ Վասպուրականի արծրունյաց թագավորությունը։ Բագրատունյաց դարաշրջանի կրտսեր թագավորություններից ամենաընդարձակը և հզորը Վասպուրականի արծրունյաց պետությունն էր, որը 908 թվականին Գագիկ արծրունին 908-ից 943 հրճակեց անկախ։ Բագրատունիներից անջատվելու պատճառը դարձավ Նախճավանի համար ծագած վեճը արծրունիների և սյունիների միջև, որը սմբատ առաջին արքան լուծեց հոգուտ սյունիների։ Առիթը որսացին արաբները և Միացյալ Հայկական պետությունը մասնատելու նպատակով Հայաստանի թագավոր ճանաչեցին Գագիկ արծրունուն։ 922 թվականին Աշոտ II-րդ երկաթի վերջնական հաղթանակից հետո Գագիկ արծրունին ճանաչեց նրա գերիշխանությունը, բավարարվելով Վասպուրականի կախյալ թագավորությամբ։ Այն ընդգրկում էր Վանա և Կապուտան Ուրմիո, լճերի միջև ընկած տարածքը։ Արքայական նստավայրերն էին Վանը և Ախթամար կղզին։ Գագիկ արծրունու և նրա հաջորդների օրոք Վասպուրականի թագավորությունը տնտեսական և մշակութային մեծ վերելք ապրեց։ Այստեղ են ստեղծագործել Խոսրով Անձրևացին, Անանիա Նարեկացին, Գրիգոր Նարեկացին և ուրիշներ։ 11-րդ դարի սկզբին թագավորությունն ուներ 8 քաղաք, 72 բերդ ու 115 վանք և 4000-ից ավելի գյուղեր։ Բնակչության թիվը անցել է 1 միլիոնից։ 1016-ից 1020 թվականներին Սելջուկ թյուրքերն ասպատակեցին Վասպուրականի թագավորությունը։ Անօգնական վիճակում 1021 թվականին Վասպուրականի վերջին արքա Սենեքերիմ արծրունին ընդունեց Բյուզանդական առաջարկը հանձնել թագավորությունը Բյուզանդիային, փոխարենը ստանալով Սեբաստիայի շրջանը։ Նա տեղափոխվեց թագավորության ազատանու մեծ մասով և զգալի թվով բնակչությամբ, հաստատվեց Սեբաստիայում և հարակից շրջաններում։ Այդպիսով անկում ապրեց Բագրատունյաց դարաշրջանի հզորությամբ երկրորդ հայկական թագավորությունը։ Կարսի, Վանանդի թագավորությունը։ 963 թվականին Աշոտ III-րդ ողորմածը անին հրճակեց մայրաքաղաք Կարսից, այնտեղ փոխադրելով Արքունիքը։ 963 թվականին Աշոտ III-ի եղբայր Մուշեղը, որ երկրի սպարապետն էր,
հրճակվեց կարսի կամ վանանդի թագավոր, ճանաչելով Անիում իշխող եղբոր գերագահությունը։ Փաստորեն Անիի կենտրոնական եւ վրաց Բագրատունիների թագավորություններից հետո ստեղծվեց Բագրատունյաց երրորդ թագավորությունը։ Բագրատունյաց կրտսեր այս թագավորությունը, որ գոյություն ունեցավ 100 ամյակ, 963-ից 1065 թվականներ, երբևէ չհակադրվեց հայկական կենտրոնական թագավորությանը։ Այն ռազմաքաղաքական եւ տնտեսական սերտ հարաբերություններ ուներ Անիի գերագույն գահի հետ եւ կարեւոր դեր կատարեց հայոց պետության կազմում։ Մուշեղ Բագրատունուն հաջորդած Աբաս արքայի օրոք 984-ից 1029 թվականներ թագավորությունը ունեցավ մեծ ծաղկում եւ բարգավաճում կյանքի բոլոր ոլորտներում։ 1045 թվականին Անիի թագավորության անկումից հետո Կարսի կամ Վանանդի թագավորության արքան Բագրատունյաց գահակարգում համարվում էր առաջինը։ 1064 թվականին Սելջուկ թյուրքական արշավանքը գլխավորած Սուլթան Ալփ Արսլանը գրավեց աղվանքը Արևելյան Վրաստանը եւ Հյուսիսային Հայաստանը։ Կարսի թագավորությունը հայտնեց իր հպատակությունը։ 1065 թվականին ճնշվելով Սելջուկների բարբարոս տիրապետությունից, Կարսի վերջին թագավոր Գագիկ Աբասյան Բագրատունին կտակեց իր տիրույթները Բյուզանդիային, տեղափոխվելով վերջինիս արևելյան շրջաններ։ Լորու Տաշիր ձորագետի թագավորությունը 978 թվականին Աշոտ III ողորմածի որդի եւ Սմբատ II-ի եղբայր Գուրգեն Բագրատունու գլխավորությամբ Բագրատունիների մի նոր կրտսեր թագավորություն է հիմնվում Տաշիր ձորագետում, որը հայտնի է նաև Լորու և Կյուրիկյան անվանումներով։ Այս կրտսեր թագավորությունն իր հզորության գագաթնակետին հասավ Դավիթ Անհողինի օրոք 989-ից 1048 թվականներ, որն ընդարձակեց թագավորության տարածքը արևելքից ի հաշիվ Ուտիքի եւ Հյուսիսից Տբրիսի ամիրայության։ Թագավորության մայրաքաղաքը Լորե Բերթաքաղաքն էր։ Անիի եւ Կարսի թագավորությունների անկումից հետո Կյուրիկյանները փորձեցին կենտրոնացնել եղած հայկական իշխանությունները համահայկական պետականությունը վերականգնելու նպատակով։ Դրան ուղղված քայլեր էին 1081 թվականին Հաղբատի վանքում Կյուրիկե երկրորդ արքայի 1048-ից 89 թվականներ աջակցությամբ Շիրակի եպիսկոպոս Բարսեղի օծումը որպես հայոց կաթողիկոս եւ սեփական դրամահատությունը։ Նշենք, որ Բագրատունյաց դարաշրջանում միայն այս թագավորությունն է հատել սեփական դրամ։ Կյուրիկե երկրորդի եւ Կիլիկիո մեծ իշխան Ռուբեն առաջինի դրամները պատմության մեջ առաջին մաշտոցատառ հայկական դրամներն են։ 1064 թվականին Լորու Տաշիր ձորագետի թագավորությունը նվաճվեց Սելջուկ թյուրքերի կողմից պահպանելով կիսանկախ դրությունը։ Թագավորությունը գոյատևեց մինչև 1113 թվականը։ Կյուրիկյանների տոհմական դամբարանը գտնվում է Սանահինի վանական համալիրում։ Կիլիկիայի հայոց պետությունը։ Հայերը Կիլիկիայում բնակություն են հաստատել դեռևս հնագույն ժամանակներում։ Ժամանակին այն մտել է Տիգրան Մեծի տերության մեջ։ 4-րդ դարում Իսոսի ծովածոցը կոչվել է հայկական ծոց։ Հովհան Ոսկեբերանը 5-րդ դարի սկզբին վկայում է Կիլիկիայում հայկական
հոծ բնակչության մասին, որն ուներ իր իշխաններն ու հոգևոր հաստատությունները։ Իսկ 10-րդ դարում հայության թիվն այնքան էր աճել Կիլիկիայում, որ ստեղծվեցին նոր եպիսկոպոսություններ։ Հայության ու հայկական իշխանությունների թիվը Կիլիկիայում եւ Մերձակայքում հատկապես աճեց 11-րդ դարում Վասպուրականի, Անիի եւ Կարսի թակավորությունների անկումից հետո։ 1071 թվականին Մանասկերտի ճակատամարտից հետո առաջավոր Ասիայում ստեղծվեց նոր իրավիճակ։ Բյուզանդիան կորցրեց իր արևելյան տիրույթները, իսկ Սելջուկները դեռևս չէին հաստատվել այնտեղ։ Այդ շրջանում Կիլիկիայում եւ Մերձակայքում ստեղծված հայկական իշխանությունները Ապլղարիբ Արծրունու, Փիլարտոս Վարաժնունու, Գող Վասիլի եւ այլոց չդարձան կենսունակ եւ երկարակյաց հայկական պետականություններ։ Դա հաջողվեց միայն Ռուբեն իշխանին, որը 1080 թվականին Լեռնային Կիլիկիայում հրճակեց անկախ իշխանություն, հիմք դնելով 300 ամյա հայկական պետականության։ Սկզբում նա ուներ միայն 3 բերդ։ Նորաստեղծ իշխանությունը մեծ թափով զարգանում էր Ռուբեն առաջինի 1080-ից 1095 թվականներ եւ նրա հաջորդների օրոք, դառնալով Կիլիկիայի մեծ մասն ընդգրկող ծովային իշխանություն։ Այն կասեցնելու փորձ արեց Բյուզանդիան 1137-ից 1145 թվականներին, նվաճելով Կիլիկիան։ Սակայն Կիլիկիո մեծ իշխան Թորոս II-ը 1145-ից 1169 թվականներ ոչ միայն վերականգնեց հայրական իշխանությունը, այլև տիրեց ողջ Կիլիկիային, ստեղծելով 30 հազարանոց մշտական բանակ եւ մարտունակ նավատորմ։ Կիլիկիայի հայոց իշխանության վերելքը շարունակվեց։ 12-րդ դարի վերջին Լևոն II-ը 1187-ից 1219 թվականներ օրակարգի հարց դարձրեց Կիլիկիո մեծ իշխանությունը թակավորություն հրճակելու խնդիրը։ 1198 թվականի հունվարի 8-ին Տարսոն քաղաքի Սուրբ Սոֆիա մայր տաճարում Լևոն II-ը իբրև Լևոն առաջին հրճակվեց թակավոր ամենայն հայոց եւ նահանգին կիլիկիացոց և Իսավրիո Տիտրոսով, դրանով ընդգծվում էր թագադրության համահայկական նշանակությունը։ Նա նախ թագավորն էր ամենայն հայոց, հետո նոր միայն նահանգին կիլիկիացոց։ 1226 թվականին ամուսնանալով Լևոն II-ի դուստր Զաբելի հետ գահ է բարձրանում Հեթում առաջինը 1226-ից 1269 թվականներ, որով էլ հիմք է դրվում Հեթումյան արքայատանը, այն մայրական գծով շարունակում էր Ռուբինյաններին։ Հեթում առաջինի կառավարման տարիներին արևելքից հայտնվեցին մոնղոլները, որոնց հետ 1254-ին նա կնքեց բարեկամության դաշինք։ Սակայն այդ դաշինքից ունեցած հայերի սպասումները չիրականացան։ Մոնղոլների հզորությունը չհերիքեց հասնելու եւ հաստատվելու միջերկրական ծովի ավազանում։ 1260-ականներից Կիլիկյան Հայաստանի համար ձևավորվում է միջազգային նոր իրադրություն։ Խաչակրած արշավանքներն արդեն կորցրել էին իրենց ուժը, իսկ հարավում հզորացել եւ միջերկրականի ավազանի քրիստոնյաների դեմ պատերազմներ էր սկսել Եգիպտոսի մամլուքյան սուլթանությունը։ Մահմեդական պետությունները շրջափակման մեջ էին վերցրել Կիլիկյան Հայաստանը։ Հայերի դիմումները եվրոպական քրիստոնյա պետություններին
մասնավորապես Հռոմի պապին, ստանում էին մեկ պայման պատասխան. Օգնություն կգա, եթե հայոց եկեղեցին ընդունի կաթոլիկություն. 14-րդ դարում հայոց եկեղեցին անգամ ընդունեց որոշում միանալու Հռոմի եկեղեցուն, սակայն տասնամյակներ շարունակ և ոչ մի զինվոր Եվրոպայից չեկավ օգնության։ Հիասթափված արևմուտքից 1361 թվականին հայերը չեղյալ հայտարարեցին Հռոմի եկեղեցուն միանալու որոշումը։ 1374 թվականին վերջին եգիպտական զորքերը, որոնց միացան մահմեդական իշխանությունների այլ զորքեր, կրկին արշավեցին Կիլիկիա և պաշարեցին մայրաքաղաք Սիսը։ Հերոսական պայքարում զոհվեց Լիպարիտ Սպարապետը, իսկ 1375 թվականի ապրիլի 22-ին Լևոն 6-րդ, որպես արքա 5-րդը, անձնատուր եղավ։ Թագավորությունը անկում ապրեց, իսկ վերջին արքան գերի տարվեց Եգիպտոս։ Դրանից հետո շուրջ 50 տարի հայ իշխանները, հատկապես Կոնստանդին 4-րդի թոռ Կոնստանդին իշխանը, փորձում էին վերականգնել հայոց թագավորությունը։ 1382 թվականին եվրոպական գահակալների միջնորդությամբ Լևոն 6-րդ, 5-րդ Լուսինյանն ազատվում է գերությունից և տեղափոխվում Եվրոպա, ուր մինչև կյանքի վերջը 1396 թվականը աշխատանքներ էր տանում Եվրոպայից արշավանք կազմակերպելու, Կիլիկյան Հայաստանը փրկելու նպատակով, սակայն ապարդյուն։ Նրա աճյունը ամփոփվում է Փարիզի Սեն-Դենի արքայական դամբարանում։ Պետական կառավարման համակարգը։ Կիլիկյան Հայաստանում մշտապես ձգտում էին հավատարիմ մնալ հայկական ավանդույթներին։ Դա վերաբերում է նաև պետական կառավարման ոլորտին։ Հասկանալիորեն, Կիլիկիայում պետական կառավարման և հասարակական կարգերը պետք է կրեին նաև բյուզանդական ու արևմտաեվրոպական մանավանդ խաչակիրների ազդեցությունը, ինչն արտահայտվում է նաև կառավարման մարմինների անվանումներում։ Կիլիկյան Հայաստանում պետության գլուխ կանգնած էր Կիլիկիո մեծ իշխանը, իսկ 1198 թվից հայոց թագավորը, որի իշխանությունը ժառանգական էր։ Որպես պետության գլուխ և երկրի գերագույն տեր, արքան օժտված էր բացառիկ իրավունքներով, արտաքին հարաբերություններ, բանակի գլխավորում, պատերազմի հայտարարում, պայմանագրերի կնքում, օրենքների հրապարակում, քաղաքների ու բերդերի հիմնում, դրամի հատում և այլն։ Հայոց թագավորը պետությունը կառավարում էր արքունիկի միջոցով, որի մեջ մտնում էին օրենսդիր, դատական և գործադիր իշխանությունների բարձրագույն մարմիններ, արքունի խորուրդը, արքունի գերագույն ատյանը, վերին կամ մեծ դարպասը և գործակալությունները։ Հայոց թագուհին մասնակցում էր արքունի խորհրդի նիստերին։ Նա երկրի կյանքում ուներ քաղաքական, արքայի բացակայության կամ մահվան դեպքերում և հատկապես մշակութային ու բարեսիրական մեծ դերակատարում։ Նրա նախաձեռնությամբ ու միջոցներով հիմնվում էին եկեղեցիներ, կրթամշակութային հաստատություններ, հիվանդանոցներ և այլն։ Արքունի խորուրդը օրենսդիր և խորհրդատվական մարմին էր, որի մեջ մտնում էին թագավորի բերդատեր պարոնները։ Այն գումարվում էր համապետական կարևորության հարցերը քննելու համար։ Նիստերը նախագահում էր արքան կամ նրա հանձնարարությամբ պարոնած պարոն տիտղոսը կրող արքունի մեծ պաշտոնյան։ Խորհրդի վճիռները հրապարակվում էին թագավորի անունից և նրա վավերացմամբ։
Պետության գործադիր իշխանությունը թագավորն իրականացնում էր գործակալությունների միջոցով, որոնց մի մասը նման էր Հայաստանում եղածներին, մյուսները նորեին։ Ի տարբերություն Հայաստանի, այստեղ գործակալությունները ժառանգական չէին։ Խնամակալության պայլություն։ Գործակալությունը վարում էր պայլը, համեմատությամբ մեծ հայքի մարդպետության գործակալությանը, որը համարվում էր թագավորի առաջին խորհրդականը և գահաժառանգի դաստիարակը։ Թագավորի անչափահասության դեպքում պայլը իրականացնում էր ամբողջ երկրի կառավարումը։ Թագադրության գործակալությունը, համեմատությամբ մեծ հայքի թագադիր ասպետության գործակալությունը, թագադրում էր արքային, կապում սուրն ու արքայական նշանները, հսկում արքունի արարողությունները, նաև իշխանների տեղերը նվիրապետական կարգում։ Ռազմական ուժերի կազմակերպումն ու ղեկավարումը հանձնարարված էր երեք գործակալության՝ սպարապետության, սպասալարության և մարաջախտության։ Սպարապետը գունգստաբլ, բանակի ընդհանուր հրամանատարն էր, սպասալարը, հեծելազորի հրամանատարը, իսկ մարաջախտը պատասխանատու էր սպառազինման և պարենավորման համար։ Ատենադպրության գործակալը, ջանցլերը, թագավորի անունից վարում էր արտաքին գործերը ու դիվանագիտական հարաբերությունները։ Նրա հետ կազմում և իր մոտ պահվող պետական կնիքով վավերացնում հրովարտակները, շնորհագրերը, գրագրությունները։ Ջանցլերին ենթակա դպիր թարգմանները դեսպանատան և դիվանագիտական այլ ծառայությունների էին ուղարկվում օտար երկրներում։ Ջանցլերի գործակալությունը սովորաբար հանձնարարվում էր Սիս մայրաքաղաքի ընտրովի արքեպիսկոպոսին։ Սեղանապետության գործակալը, սենեսկալը կամ սենեսջալ, տնորինում էր արքունիքի եկամուտներն ու ծախսերը։ Նրա օգնականը սենեկապետն էր, ջամբրլայ, որը հսկում էր պետական դրոշը, արքայական հանդերձարանը, գանձերը, կազմակերպում պալատական հանդեսները։ Սենեկապետի օգնականը մատրվակն էր, բոդլեր, որը պատասխանատու էր պալատական ճաշկերույթների և խնջույքների կազմակերպման համար։ Տնտեսական ոլորտի կարևորագույն գործակալությունն էր մաքսապետությունը։ Մաքսապետը, պրոքսիմոս, տնորինում էր պետական եկամուտները, ներքին և արտաքին առևտրական հարաբերությունները։ Սուրհանդակապետության գործակալը կոչվում էր ավակ չաուշ։ Կային արքունի ծառայություն կատարող բազմաթիվ մանր պաշտոնյաներ, որոնց մասին տեղեկանում ենք Սմբաց պարապետի դատաստանագրքի Վասն աստիճանավորած թագավորական պաղատին բաժնից։ Կիլիկյան Հայաստանը ուներ բավականին զարգացած դատական համակարգ։ Արքունի գերագույն ատյանը, վերին կամ մեծ դարպասը, թագավորի կամ նրա հանձնարարությամբ մեծ պարոնի կամ պարոնած պարոնի նախագահությամբ քննում էր համապետական նշանակության հարցերը։ Այն գերակա էր մյուս բոլոր դատարանների նկատմամբ և կարող էր հաստատել կամ բեկանել գանգատի ենթակա վճիռները։ Արքունի գերագույն ատյանին հաջորդում էր Սսի արքեպիսկոպոսական ատյանը, որը քննում էր բարձրադաս հոգևորականների, ինչպես նաև օտարերկրացիների վեճերն ու կատարած հանցագործությունները։ Պետական բարձրակարգ դատարան էր նաև պայլի ատյանը, որը քննում էր հայերի և օտարերկրացիների վեճերն ու թույլ տված խախտումները։ Դատական համակարգի երրորդ աստիճանը ստորին կամ փոքր ատյաններն էին, որոնք կոչվում էին բուրջես և քննում էին քաղաքային բնակիչների բուրգերության գործերը։
Օտարերկրացիները ունեին սեփական դատարաններ, որոնցում քննվում էին իրենց համայնքի քաղաքացիական գործերը։ Իսկ քրեական գործերը քննվում էին պետական դատարաններում։ Դեռևս իշխանական տարիներին երկիրը պաշտպանելու համար ստեղծվել էր մշտական կանոնավոր բանակ և ռազմական նավատորմ։ Թորոս երկրորդի ժամանակ կանոնավոր բանակի թիվը 30,000 էր։ Թագավորության շրջանում այն ավելի աճեց։ Կիլիկյան Հայաստանի միայն արքունի բանակը կազմում էր 50,000 հետևակն և 12,000 հեծյալ զինվորներից, իսկ պատերազմի ժամանակ կարող էր մարտադաշտ հանվել 80-100,000 մարդիկ։ Խաչակիրների օրինակով հայկական բանակում սահմանվել էր ասպետի ձիավորի աստիճան, որը ստանալու համար զինվորը հանձնում էր հրապարակային քննություն և հաջողության դեպքում այն ստանում էր հանդիսավոր պայմաններում։ Կիլիկյան Հայաստանի տնտեսական բացառիկ վերելքի արտահայտություններից մեկը հայոց դրամաշրջանառության պատմության ոսկեդարն էր։ Կիլիկիա հայ դրամաշրջանառությունը գերազանցում էր անգամ Տիգրան Մեծի ժամանակվա հայկական դրամաշրջանառությանը։ Կիլիկիայի հայկական դրամա թագվորը, թագավորական բառի կրճատմամբ, դարձավ միջազգային կարևոր արտարժույթ։ Դրամների վրա կիլիկիո արքաները ներկայանում էին թագավոր հայոց դիտղոսով։ Լևոն երկրորդը առևտրական արտոնյալ պայմանագրեր կնքեց Վենետիկի, Ջենովայի, Պիզայի և այլ քաղաքների ու երկրների հետ։ Հատկանշական է, որ այդ պայմանագրերով նա հասավ միջազգային ծովային օրենսդրության փոփոխության, դարձնելով այն ավելի մարդասիրական։ Զաքարյան իշխանապետությունը։ Բագրատունյաց թագավորության անկումից և Սելջուկյան նվաճումներից հետո հայ նախարարների զգալի մասը հեռացավ Վրաստան, քանի որ վերջինս ոչ միայն դրացի և հավատակից էր, այլև այնտեղ իշխում էին վրաց բագրատունիները, որոնք հայ բագրատունիների կրտսեր ճյուղն էին։ Արծրունիների ճյուղերից մեկը, որը 11-րդ դարի կեսերին տեղափոխվել և հաստատվել էր Լորի թագավորությունում, իր ավակ ներկայացուցիչ Զաքարիայի անունով կոչվեց Զաքարյան։ Զաքարյան արծրունիները բարձր դիրքի հասան վրաց Գյորգի III արքայի 1156-ից 1184 թվականներ, ապա Թամար թագուհու օրոք 1184-ից 1213 թվականներ, որը 1185 թվականին Սարգիս Մեծ Զաքարյանին նշանակեց զորքերի գերագույն հրամանատար, ամիր սպասալար։ 1187 թվականին Սարգիս Մեծի մահից հետո նրա ավակ որդի Զաքարեն նշանակվեց հոր պաշտոնին, մյուս որդի Իվանեն դարձավ վրաց արքունի մեծ վեզիր և աթաբեկ թագավորահայր։ Զաքարեն և Իվանեն հայ վրացական միացյալ զորքով սկսում են հյուսիս արևելյան Հայաստանի ազատագրումը Սելջուկներից։ 1196-ից 1212 թվականներին հաղթարշավների արդյունքում Զաքարյաններն ազատագրեցին նախկին Մեծ Հայքի, Այրարատ, Գուգարք, Արցախ և Սյունիք աշխարհների տարածքներն ամբողջությամբ, Տուրուբերանի հյուսիսային, Ուտիքի արևմտյան և Վասպուրականի հյուսիս արևելյան շրջանները։ Զաքարյանները, որ սեփական արձանագրություններում շարունակում էին ներկայանալ որպես արծրունիներ, հյուսիս արևելյան Հայաստանի, հատկապես Անիի ազատագրումից հետո իրենց հրճակեցին հայ բագրատունիների իրավահաջորդներ և սկսեցին կրել նրանց արքա
և շահանշահ դիտողները, ինչն իհարկե խորհրդանշական բնույթ էր կրում։ 1220 թվականից, սակայն, սկսվում են մոնղոլական արշավանքները։ 1236-44 թվականների ընթացքում մոնղոլները վերջնականապես նվաճեցին նախ ամբողջ Հայաստանը։ Զաքարյանները վրացական աղբյուրներում հայտնի են մխարգրձելի վրացերեն երկայնաթիկունք, լայնաթիկունք անվամբ, որը Սարգիս Մեծ Զաքարյան արծրունու պատվանուն Մագդիրն էր։ Մոնղոլների տիրապետության օրոք այդ անունը թարգմանվեց և փոխվեց Արղությանի, Արղութ, մոնղոլերեն երկայնաբազուկ։ Հետագայում Վրաստանի մյուս ազնվական տների շարքում Արղության Զաքարյանները ճանաչվեցին ռուսական կայսրության կողմից։ Նրանց միջուղը հայտնի դարձավ Արգուտինսկի Դոլգորուկի Տոհմանվամբ։ Արծրունիներից սերող Զաքարյան, Արղության, Արգուտինսկի Տոհմի ներկայացուցիչների զգալի մասի դամբարանները գտնվում են Հաղպատում և Սանահինում։ Պետական կառավարման համակարգը։ Զաքարյանների իշխանապետությունը կազմված էր 3 խոշոր վարչատարածքային միավորումից, որոնց կենտրոններն էին Անին, Դվինը և Գագ ամրոցը։ Անիում իշխում էին Զաքարե Զաքարյանը և նրա ժառանգները, Դվինում Իվանե Աթաբեկը և նրա ժառանգները, իսկ Գագ ամրոցում Զաքարյանների ազգակից Վահրամյան ճյուղի ներկայացուցիչները։ Հրաշալի գիտակցելով, որ երկիրն ուժեղ է իր տերերի խավով, ազնվականությամբ, Զաքարյանները նպաստեցին թուլացած հայ նախարարական տների վերականգնմանն ու զարգացմանը, նրանց ներգրավելով նաև պետական կառավարման համակարգում։ Նշանակալի դեր ունեին Վաչուտյանները, Փահլավունիները, Օրբելյանները, Խաղբակյանները, Դոփյանները, Հասան Ջալալյանները, Մամիկոնյան Համազասպյանները, Կյուրիկյանները, Սևադյանները և այլք։ Զաքարյան իշխանապետերը ճանաչում էին Վրաց Բագրատունիների գերագահությունը բոլոր ներքին հարցերում ունենալով լիակատար անկախություն։ Զաքարյան իշխանապետության գլուխ էր կանգնած Անիի շահանշահը։ Իշխանապետից հետո գլխավոր պաշտոնյան վեզիրն էր, պետական կառավարման կենտրոնական մարմնի ղեկավարը։ Սպարապետության գործակալությունը և կողմնակալ կուսակալի պաշտոնը վարում էին Անիի Խաղբակյանները։ Կողմնակալ կուսակալներ էին նաև Օրբելյանները և իշխանած իշխանի տիտղոսով մեծարվող Վաչուտյանները։ Անիի քաղաքապետի և Շիրակի եպիսկոպոսության առաջնորդի պաշտոնները վարում էին Փահլավունիները։ Երկրի ներքին կյանքը վերահսկող հարկերի գանձումը, զորահավաքը և այլ միջոցառումները կազմակերպում էր ամիրայության գործակալությունը։ Սենեկապետությունը, որն այդ ժամանակ կոչվում էր հեջուբություն, վարում էր պետական դիվանի գրագրությունները։ Կառավարման մարմիններ էին նաև կենտրոնական և տեղական դատարանները, որոնք բաղկացած էին պետական և հոգևոր եկեղեցական ատյաններից։ Զաքարյան իշխանապետությունում էր ապրում և գործում մեծ օրենսդիր Մխիթար Գոշը, մահացել է 1213 թվականին։ Հին և միջնադարյան պետականության մայրամուտը։ Հնագույն շրջանում սկզբնավորված հայկական պետականության ավանդույթները, չնայած 428-ից 885 թվականների ընդհատմանը, փոխանցվեցին միջնադարյան պետական կազմավորումներին։ Դրանք ենթարկվեցին որոշակի փոփոխությունների, սակայն պահվեց պետականության ոգին, որի կրողը հայ ազնվականությունն էր, երկրի տերերի խավը։
Պատահական չէ, որ երկիրը նվաճած բոլոր ուժերը նախ եւ առաջ ցանկանում էին ազատվել ազնվականությունից, ոչնչացնել կամ իրավազրկել այդ խավը։ Դրան ձգտում էին եւ Պարսկաստանն ու Բյուզանդիան, եւ արաբները, հիշենք 1200 հայ ազնվականների ողջակիզումը 705 թվականին Նախճավանում, եւ Սելջուկ թուրքերը եւ մոնղոլները, որոնց տիրապետության օրոք հայ ազնվականության ոչնչացումը հասավ իր գագաթնակետին։ Հայոց թագավորության վերականգնման վերջին փորձը 15-րդ դարում հաջողություն չունեցավ։ 1465 թվականին Սմբատ Արծրունի Սեֆեդինյանը հրճակվեց թագավոր Աղթամար կղզում, տիրելով մերձափնյա ոչ մեծ տարածքների, սակայն կարճ ժամանակ անց այն անկում ապրեց։ Հայոց պետականության անկումը 13-ից 14-րդ դարերում եւ հայ ազնվականության աստիճանական ոչնչացումը մեր պատմության մեծագույն դժբախտությունների պատճառը դարձան։ 17-րդ դարում արդեն միայն առանձին կղզյակներ էին մնացել հայ նախարարական տների իշխանության ներքո, այն էլ կիսանկախ։ Դրա հետ միասին հայության մեջ բուրըն կերպով քարոզվում էին հայի անիցյալ բախտ ունենալու և սեփական ուժերով երկիրն ազատագրելու անկարողության կործանարար գաղափարները։ Սեփական ուժերի նկատմամբ թերահավատության բարդույթը այնքան էր խորացել մեզանում, որ 1722-ից 1730 թվականներին փաստացի անկախություն ձեռք բերած Սյունիքն ու Արցախը փոխարենը հրճակելու անկախություն և վերականգնելու հայոց թագավորությունը սպասում էին Ռուսաստանից խոստացված օգնությանը, անտեղյակ, որ այդ քրիստոնյա մեծ եղբայրը հայերին խաբելով համաձայնագիր էր կնքել Օսմանյան Թուրքիայի հետ, ճանաչելով հայկական տարածքները գրավելու վերջինիս իրավունքը։ Օտարների միջոցով Հայաստանն ազատագրելու բոլոր հույսերը սին դուրս եկան։ Ամենաշատը, որ ստացավ հայությունը, Ռուսաստանի կազմում փոքր մի տարածքի վրա ստեղծված հայկական մարզներ, այն էլ գոյություն ունեցավ ընդամենը 12 տարի։ 1828-ից 1840 թվականները։ Իսկ հայկական հարցի միջազգայնացումը 1878 թվական ծառայեց ոչ թե հայության, այլ մեծ տերությունների շահերին։ Հին և միջնադարյան հայկական պետականությունը իր փառահեղ ավանդույթներով լիովին ոչնչացված էր։ Հայությունը մուտք էր գործել նոր դարաշրջան առանց պետական համակարգերի և մտածողության։ Անհրաժեշտ էր ամեն բան սկսել զրոյից։ Հանրապետական դարաշրջան 1918-ից 1920 թվականներին 13-ից 14-րդ դարերում հայկական պետականության անկումից հետո սկսվեց մեր պատմության ամենատևական և ամենածանր ճգնաժամը։ Վեց դարյա մակարումներից և ցեղասպանության ենթարկվելուց հետո մեր ժողովուրդը կրկին ուժ գտավ իր մեջ և կարողացավ վերականգնել անկախ պետականությունը։ 1918 թվականի սկզբին, օգտվելով պատեհ հնարավորությունից, թուրքերը նոր արշավանք սկսեցին Հայաստանի դեմ, որի հաջողության դեպքում նրանք կիրականացնեին նաև արևելահայության ցեղասպանություն։ Հայությունը ուժերի գերլարումով 1918 թվականին մայիսյան հերոսամարտերում Սարդարաբադ, Բաշ-Ապարան, Ղարաքիլիսա կասեցրեց թուրքերի հարձակումը։ Դրանով ոչ միայն արևելահայությունը փրկվեց ցեղասպանության ենթարկվելուց, այլև դրվեցին հայկական պետականության վերականգնման հիմքերը։ 1918 թվականի մայիսի 28-ին
հրճակվեց Հայաստանի անկախությունը։ Անկախության հրճակագրում Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը նախագահ Ավետիս Ահարոնյան հայտարարեց իր իշխանությունը Կովկասի բոլոր հայկական գավառների նկատմամբ։ Սկսվեց Հայաստանի պատմության նոր հանրապետական դարաշրջանը։ Ստեղծվեցին պետական կառավարման մարմինները։ Հայոց ազգային խորհուրդը և Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները ստեղծվել էին արևելահայության գլխավոր կենտրոն Թիֆլիսում, որն այլևս Վրաստանի Հանրապետության մայրաքաղաքն էր։ Մինչև նրանց Թիֆլիսից տեղափոխվելը, Երևանում երկրի կառավարումը ստանձնեց Երևանի հայոց ազգային խորհուրդը Արամ Մանուկյանի գլխավորությամբ։ Պատահական չէ, որ հենց Արամ Մանուկյանն է համարվում Հայաստանի Հանրապետության հիմնադիրը։ Նորաստեղծ իշխանությունների գերխնդիրներն էին կանոնավոր զինված ուժերի ստեղծումը, երկրում օրինականության հաստատումը, սովի ու համաճարակների վերացումը, ավելի քան 200 000 փախստականների ու շուրջ 50 000 որբերի խնամքը, կրթամշակութային գործի բարելավումը և այլն, որոնք հիմնականում հաղթահարվեցին երկու տարում. 1918 թվականի հոկտեմբերին Թուրքիան պարտվեց և Մուդրոսի զինադադարով զորքերը հետ քաշեց մինչև 1914 թվականի սահմանը։ Ազատված տարածքները միացվեցին Հայաստանին, որի մասին հայտարարությունը Միացյալ և Անկախ Հայաստանի հրճակումը կատարվեց անկախության առաջին տարեդարձի օրը, 1919 թվականի մայիսի 28-ին։ Հայտարարության մեջ ասվում էր, Հայաստանի ամբողջությունը վերականգնելու և ժողովրդի լիակատար ազատությունն ու բարգավաճումը ապահովելու համար Հայաստանի կառավարությունը համաձայն բովանդակ հայ ժողովրդի միահամուր կամքի ու ցանկության հայտարարում է, որ այսօրվանից Հայաստանի բաժան-բաժան մասերը մշտնջենապես միացած են իբրև անկախ պետական միություն։ Հայաստանի Հանրապետության պատմության ողջ ընթացքում ապակայունացնող գործոններ էին ներքին խռովությունները, որոնք բարձրացնում էին թուրք-թաթարները, ադրբեջանցիները, իսկ 1920 թվականի մայիսին նաև բոլշևիկները։ Կառավարությունը հաջողվեց ճնշել այդ խռովությունները։ Միջազգային ասպարեզում ևս Հայաստանի Հանրապետությունը արձանագրեց որոշակի հաջողություններ իր ներկայացությունները բացելով մի շարք երկրներում, մասնակցելով միջազգային կոնֆերանսների։ Դրանցից հատկապես կարևոր էին Փարիզի Վեհաժողովը, Սանրեմոյի և Սևրի կոնֆերանսները, որոնցում քննարկվում էր հայկական հարցը։ Սևրի պայմանագրով 1920 թվականի օգոստոսի 10-ը որոշվեց Հայաստանի Հանրապետությանը միացնել Արևմտյան Հայաստանի 4 նահանգներ, իսկ Թուրքիայի հետ սահմանի որոշումը կատարվեց Վիլսոնի իրավարար վճռով 1920 թվական նոյեմբերի 22։ Հայաստանի Հանրապետությունը անկում ապրեց 1920 թվականի դեկտեմբերի 2-ին քեմալական Թուրքիայի և բոլշևիկյան Ռուսաստանի դավադրության արդյունքում։ Հայաստանի Հանրապետությունը նվաճվեց և մասնատվեց Կարսի մարզը և Սուրմալուի գավառն անցան Թուրքիային, իսկ Ախուրյան և Արաքս գետերից արևելք ընկած հայկական տարածքները խորհրդային Ռուսաստանին։ Խորհրդային իշխանության ներքո Արցախն ու Նախիջևանը անջատվեցին խորհրդային Հայաստանից և տրվեցին Ադրբեջանին, իսկ Ջավախքը Վրաստանին։ Պետական կառավարման համակարգը 1918 թվականին վերականգնվում էր նոր որակի պետականություն,
Հանրապետություն. Միջնադարյան միապետական համակարգերից ոչինչ չէր մնացել, ուստի ամեն բան պետք էր սկսել զրոյական կետից։ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական պարլամենտական հանրապետություն էր։ 1918 թվականի օգոստոսի 1-ին աշխատանքներն սկսեց երկրի բարձրագույն օրենսդիր մարմինը, Հայաստանի խորհուրդը, խորհրդարան, պարլամենտ, որն ուներ 46 անդամ։ Այն կազմավորվել էր Թիֆլիսի և Երևանի հայոց ազգային խորհուրդների հիմքի վրա, ընդգրկելով նաև անկուսակցականների և ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների։ 1919 թվականի հունիսին Հայաստանում տեղի ունեցան առաջին խորհրդարանական ընտրությունները։ 80 անդամներից բաղկացած, տեղերից 72-ում ընտրվել էին դաշնակցականներ։ Նորընտիր խորհրդարանը գործեց 1919 թվականի օգոստոսի 1-ից մինչև Հայաստանի Հանրապետության անկումը։ 1918 թվականի հուլիսի 24-ին Երևանում հրապարակվեց Հայաստանի Հանրապետության առաջին կառավարության կազմը, որի վարչապետն էր Հովհաննես Քաջազնունին։ Արամ Մանուկյանը զբաղեցրեց ներքին գործերի նախարարի պաշտոնը։ Հովհաննես Քաջազնունուց հետո Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունը ղեկավարեցին Ալեքսանդր Խատիսյանը, Համազասպ Օհանջանյանը և Սիմոն Վրացյանը։ Ընդունվեցին պետականության խորհրդանիշերը։ 1918 թվականի հուլիսին Հայաստանի Հանրապետության ազգային դրոշ ճանաչվեց երագույնը՝ կարմիր, կապույտ, նարնջագույն։ 1920 թվականի հուլիսին հաստատվեց Հայաստանի Հանրապետության զինանշանը՝ հեղինակներ Ալեքսանդր Թամանյան և Հակոբ Կոջոյան։ Իսկ օրհներգ դարձավ Միքայել Նալբանդյանի բանաստեղծության հիման վրա ստեղծված «Մեր հայրենիք» երգը։ Հաստատվեցին երկրի ազգային պետական տոները, պետական պարգևները, շքանշանները և այլն։ 1920 թվականին թողարկվեց հայկական պետական դրամը, որը ռուսաց կայսրության ավանդույթով կոչվում էր ռուբլի։ Այն գործածության մեջ եղավ ոչ երկար ժամանակ։ 1920 թվականի մարտին ստեղծվեցին երթվյալ ատենակալների դատարաններ, դրվեցին հայերեն լեզվով դատական համակարգի հիմքերը, սակայն ազգային օրենսդրություն Հայաստանի Հանրապետության իշխանությունները չհասցրեցին ստեղծել։ Լուրջ ուշադրություն դարձվեց զինված ուժերին։ Խաղաղության հաստատումից հետո լուծարվեցին նախկին ջոկատները, պետությունը ձեռնամուխ եղավ ընդհանուր զինապարտության սկզբունքով կանոնավոր բանակի ստեղծմանը։ 1920 թվականի աշնանը հայկական բանակն ուներ շուրջ 25,000 զինվոր։ Ինքնավար Սյունիք Լեռնահայաստանի Հանրապետություն։ 1918 թվականի ամռանը Անդրանիկը գրավեց Նախիջևանը, սակայն չկարողանալով դիմակայել թուրքերին, նահանջեց Զանգեզուր։ Նա մնաց Զանգեզուրում և պաշտպանեց երկրամասը մինչև 1919 թվականի մարտը, այնուհետև նա հեռացավ Հայաստանից։ Անդրանիկի մեկնելուց հետո Զանգեզուր եկավ Հայաստանի Հանրապետության կառավարության լիազոր ներկայացուցիչ, տաղանդավոր զինվորական Արսեն Շահմազյանը, որը դրած հիմքերի վրա հետագայում Գարեգին Նժդեհը կստեղծի Լեռնահայաստանի Հանրապետությունը։ Գարեգին Նժդեհը հայ հեղափոխության դաշնակցության բյուրոյի հանձնարարությամբ Զանգեզուր եկավ և պաշտպանության կազմակերպումը ստանձնեց 1919 թվականի հոկտեմբերին։ Ադրբեջանի խորհրդայնացումից հետո 1920 թվականի ապրիլի 28 11-րդ կարմիր բանակը մտավ Արցախ,
ապա սկսեց հարցակումները Զանգեզուրի վրա. Ամբողջ 1920 թվականի ընթացքում սյունեցիները ցույց տվեցին անօրինակ հերոսության բազմաթիվ դրվագներ. 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Քեմալաբոլշևիկյան գործարքի արդյունքում Բռնի խորհրդայնացվեց Հայաստանի Հանրապետությունը. 1920 թվականի դեկտեմբերի 25-ին հրավիրվեց Համազանգեզուրյան առաջին համագումարը Տաթևի վանքում, որն ինքնավար Սյունիքը հրճակեց անկախ Գորիս մայրաքաղաքով։ Կազմվեց կառավարություն Գարեգին Նժդեհի գլխավորությամբ, միաժամանակ զբաղեցնում էր վարչապետի, արտգործնախարարի և ռազմական նախարարի պաշտոնները։ Գարեգին Նժդեհը պարգևատրվեց Խուստուփյան արծիվ շքանշանով ի հիշատակ Խուստուփ լեռան շրջանում նրա առասպելական քաջագործությունների։ 1921 թվականի ապրիլի 2-ին ճնշվեց Փետրվարյան ապստամբությունը Հայաստանում, իսկ ապստամբները նահանջեցին Սյունիք։ Ապրիլի 27-ին Տաթևում կայացավ Համազանգեզուրյան երկրորդ համագումարը, որը երկիրը հայտարարեց Լեռնահայաստանի Հանրապետություն։ Վարչապետն էր Գարեգին Նժդեհը։ 1921 թվականի հունիսի 1-ին Լեռնահայաստանը վերանվանվեց Հայաստանի Հանրապետություն, որի վարչապետ դարձավ Սիմոն Վրացյանը։ Խորհրդային Հայաստանի և Լեռնահայաստանի պատվիրակների բանակցությունները երկար ժամանակ արդյունք չէին տալիս։ 1921 թվականի հունիսի 13-ին Խորհրդային Հայաստանի կառավարությունը հայտարարեց, որ Զանգեզուրը կմիանա Հայաստանին։ Միայն այդ հավաստիացումը ստանալուց հետո Նժդեհը իր կողմնակիցներով հուլիսին անցավ Արաքսը և հեռացավ Պարսկաստան։ Դատելով արկափաստերից, Գարեգին Նժդեհը Լեռնահայաստանի համար ընտրել է նույն Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգը, այն է Խորհրդարանական Հանրապետությունը։ Ուշագրավ է, որ գտնվելով պատերազմական վիճակում, նա որոշեց առանց ավելորդ բարդությունների Համազանգեզուրյան երկրորդ համագումարի կազմը, թվով 95 հոգի, հայտարարել երկրի պարլամենտ, ինչը և տեղի ունեցավ։ Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետություն 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Քեմալաբոլշևիկյան դավադրության արդյունքում Հայաստանի Հանրապետությունը նվաճվեց և մասնատվեց։ Ստեղծվեց Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունը ՀԽՍՀ, որը Խորհրդային Ռուսաստանի Տիրապետության տակ գտնվող կիսաանկախ պետականություն էր։ Խորհրդային իշխանության առաջին տարիները կորստաբեր էին մեր ժողովրդի համար։ Նախ բռնաճնշումներ սկսվեցին Հայաստանում, ինչի հետևանքով 1921 թվականի փետրվարին ծագեց ապստամբություն, որը ճնշվեց նույն թվի ապրիլի 2-ին, հաստատվեց բոլշևիկ կոմունիստների միակուսակցական բռնատիրությունը, վտարանդիության մատնելով բազմաթիվ հայ մտավորականների։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքված ռուս-թուրքական եղբայրության մասին պայմանագրով Կարսի մարզը և Սուրմալուի գավառը ամրագրվեցին Թուրքիային, իսկ Նախիջևանն անջատվեց Հայաստանից և դրվեց Ադրբեջանի խնամակալության ներքո։ Նույն թվի հուլիսի 5-ին Հայաստանից անջատվեց և Ադրբեջանին միացվեց Ղարաբաղը, իսկ երկու օր անց ջավախքը տրվեց Վրաստանին։ Խորհրդային բռնաճնշման ներքո բնիկ հայկական տարածքներն օտարվեցին մայր հայրենիքից, ինչի արդյունքում ՀԽՍՀ տարածքը կազմեց ընդամենը 29.8 տասնորդական 1000 քառակուսի կիլոմետր։
1922 թվականին Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը Մոսկվայի պահանջով միավորվեց Վրաստանի եւ Ադրբեջանի ԽՍՀՆ-երի հետ, ընդգրկվելով Անդրկովկասի խորհրդային ֆեդերատիվ սոցիալիստական հանրապետության մեջ, որի կենտրոնը Թբիլիսին էր։ Նույն թվականին ստեղծվեց Խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միությունը, ԽՍՀՄ, որի մեջ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը մտնում էր որպես անդրֆեդերացիայի մաս։ 1936 թվականին վերջինիս լուծարումից հետո Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը շարունակեց գոյությունը որպես ԽՍՀՄ հանրապետություններից մեկը։ Խորհրդային իշխանության առաջին 20-ամյակում Հայաստանը վայելեց խաղաղության շրջան, ինչի շնորհիվ երկիրը վերականգնվեց, զարգացավ տնտեսությունը, ընդլայնվեց կրթական ցանցը։ 1921-ից 1936 թվականներին կազմակերպվեց հայրենադարձություն։ Հայաստան վերադարձան շուրջ 42,000 սփյուռքահայեր։ Սակայն 1936-ից 1938 թվականներին տեղի ունեցան ստալինյան բռնաճնշումներն ու աքսորը, որին զոհ գնացին տասնյակ հազարավոր հայեր, այդ թվում ականավոր հոգևորականներ, մտավորականներ ու պետական գործիչներ։ ԽՍՀՄ-ի հայ բնակչությունը անմնացորդ նվիրումով մասնակցեց նացիստական Գերմանիայի դեմ պատերազմին։ Հայերը ունեցան մեծ թվով զորավարներ, բացառիկ սխրանքներով աչքի ընկած հերոսներ։ Երկրորդ աշխարհամարտից հետո կրկին թույլատրվեց հայրենադարձությունը, և 1946 թվականից մինչև 1980-ական թվականները հայրենիք վերադարձան ավելի քան 130,000 հայեր։ Սակայն սոցիալ-տնտեսական պայմանները, նաև խտրականության առկայությունը պատճառ դարձան, որ շատ հայրենադարձներ 1985-ից բռնեցին հետդարձի ճամփան։ Չնայած բոլոր գաղափարախոսական բռնաճնշումներին, խորհրդային Հայաստանում բուրն զարգացում ապրեցին կրթական ոլորտը, գիտությունն ու մշակույթը։ 1965 թվականից սկսվեց ազգային զարթոնք, հրատարակվեցին ազգային հայրենասիրական բովանդակությամբ գիտական և գեղարվեստական ստեղծագործություններ, կառուցվեցին հուշարձաններ, հայոց ցեղասպանության հուշահամալիրը Ծիծեռնակաբերդում, Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը և այլն։ Թեպետ 1960-ից 80-ական թվականներին բանտարկվեցին և աքսորվեցին ավելի քան 70 հայ ազգային գործիչներ, սակայն դա ևս չկասեցրեց ազգային զարթոնքը։ Այն 1988 թվականին նոր թափ ստացավ, հանձին Արցախյան շարժման, որն էլ վերաճեց Հայաստանի անկախության պայքարի։ Հայաստանի բնակչության թիվը 1990 թվականին անցնում էր 3 միլիոնից։ Մայրաքաղաք Երևանի բնակչության թիվը ավելի քան 1 միլիոն էր։ Պետական կառավարման համակարգը։ Խորհրդային Հայաստանի իշխանության առաջին մարմինները, հեղափոխական կոմիտեները, հեղկոմներն էին, որոնք օրենսդիր և գործադիր մարմիններ էին։ Դրանց հրովարտակներն ունեին օրենքի ուժ։ Դրանք գործեցին մինչև խորհուրդների ընտրությունները։ 1922 թվականի հունվարի 30-ին Երևանում բացվեց Հայաստանի խորհուրդների առաջին համագումարը, որն ընդունեց Հայաստանի առաջին սահմանադրությունը։ Այն գրեթե լիովին կրկնում էր Ռուսաստանի սահմանադրությունը, սակայն կարևոր երևույթ էր, քանի որ հայոց պատմության ընթացքում ընդունված առաջին սահմանադրությունն էր։ Խորհրդային իշխանության գերագույն ղեկավար մարմինը համարվում էր
խորհուրդների համագումարը։ Համագումարից համագումար ընկած ժամանակամիջոցում գործադիր իշխանությունը իրականացնում էր մինիստրների խորհուրդը, իսկ օրենսդիրը գերագույն խորհուրդը։ ՀԽՍՀ պետական կառուցվածքը նման էր պարլամենտական հանրապետության մոդելին, սակայն ուներ մի կարևոր ու խիստ բացասական բնորոշ գիծ, որը ոչ միայն կապ չուներ այդ մոդելի հետ, այլև հակասում էր ժողովրդավարության տարրական սկզբունքներին։ Խորհրդային պետության մեջ հենց սկզբից հաստատվեց բոլշևիկ կոմունիստների միակուսակցական դիկտատուրան։ Երկրի իրական ղեկավարումը իրականացնում էր խորհրդային միության կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեն, ԽՄԿԿ Կենտկոմը։ 1985 թվականին ԽՄԿԿ Կենտկոմի գլխավոր քարտուղար Միխայիլ Գորբաչովը սկսեց ժողովրդավարական բարեփոխումների մի շարք, որը հայտնի դարձավ որպես վերակառուցման քաղաքականություն։ Առաջին քայլերից մեկն եղավ միակուսակցական համակարգի վերացումը։ Սակայն դա ևս չփրկեց ԽՍՀՄ-ը փլուզումից, որը տեղի ունեցավ 1991 թվականի դեկտեմբերին։ Հայաստանի մերօրյա հանրապետությունը 1985 թվականի սկսված վերակառուցման քաղաքականությունը հնարավորություն տվեց բարձրաձայնելու նախկինում արգելված մի շարք խնդիրներ, որոնցից առաջիններից եղավ 1921 թվականի հանիրավի լուծված Արցախի հարցը։ 1988 թվականին սկսվեց Արցախյան ազատամարտը, որն էլ արագորեն վերաճեց Հայաստանի անկախության պայքարի։ Ազգային ժողովրդավարական ուժերը որդեգրեցին պայքարի միայն սահմանադրական ճանապարհը։ 1990 թվականի մայիսին ՀԽՍՀ-ում առաջին անգամ տեղի ունեցան գերագույն խորհրդի ազատ ընտրություններ, որում կոմունիստները պարտվեցին։ 1990 թվականի օգոստոսի 4-ին գերագույն խորհրդի նախագահ ընտրվեց Հայոց համազգային շարժման վարչության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ 1990 թվականի օգոստոսի 23-ին ՀԽՍՀ գերագույն խորհուրդն ընդունեց հռչակագիր Հայաստանի անկախության մասին փաստաթուղթը, որով դրվեց Հայաստանի անկախացման գործընթացի սկիզբը, որը տևեց մոտ 1 տարի։ ՀԽՍՀ-ն վերանվանվեց Հայաստանի Հանրապետություն, կրճատ Հայաստան։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետությունում անցկացվեց հանրաքվե՝ ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու և անկախանալու հարցով։ Բնակչության ճնշող մեծամասնությունը 2,043,000 մարդ, քվեարկության իրավունք ունեցողների 94%-ից ավելին, այո ասաց անկախությանը։ 2 օր անց սեպտեմբերի 23-ին Հայաստանի Հանրապետության գերագույն խորհուրդը Հայաստանը հրճակեց անկախ ինքնիշխան պետություն։ Հայաստանի անկախության և միջազգային ճանաչման գործընթացին զուգահեռ տեղի էր ունենում խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության փլուզումը։ 1991 թվականի դեկտեմբերի 8-ին Մինսկի մոտակա Բելովերսկ բնակավայրում ԽՍՀՄ 3 սլավոնական հանրապետությունները Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուս ստորագրեցին համաձայնագիր ԽՍՀՄ-ի գոյությունը դադարեցնելու և միջազգային նոր կառույցի անկախ պետությունների համագործակցության ԱՊՀ ստեղծման մասին։ Նույն թվականի դեկտեմբերի 21-ին Ղազախստանի այն ժամանակվա մայրաքաղաք Ալմաաթայում 11 ինքնիշխան պետություններ՝ Ռուսաստանը, Ուկրաինան, Բելարուսը, Ղազախստանը, Ուզբեկստանը, Տաջիկստանը, Ղրղզստանը, Թուրքմենստանը, Ադրբեջանը, Մոլդովան և Հայաստանը
Ստորագրեցին համաձայնագիր ԱՊՀ ստեղծման մասին։ Հայաստանի Հանրապետությունը 1992 թվականի մարտին դարձավ ՄԱԿ-ի լիիրավ անդամ։ Պետական կառավարման համակարգը։ Սկզբնական շրջանում Հայաստանի Հանրապետությունը պարլամենտական հանրապետություն էր։ 1991 թվականի հոկտեմբերի 16-ից այն վերածվեց նախագահական հանրապետության գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունների տարանջատումով։ Բարձրագույն օրենսդիր մարմինը ազգային ժողովն էր, գործադիրը նախարարների խորհուրդը։ Պետության անվտանգության և անկախության պահպանման հրամայականից ելնելով 1992-ից 1993 թվականներին կամավորական ջոկատների և բանակ զորակոչված զինակոչիկների միավորումով ստեղծվեց Մարտունակ հայկական բանակ, որը հաղթանակով ավարտեց Ադրբեջանի սանձազերծած պատերազմը 1990-ից 1994 թվականները։ Հանրապետության պետական քաղաքական կյանքի կարևոր իրադարձություններից էր պետության հիմնական օրենքի, Հայաստանի Հանրապետության սահմանադրության ընդունումը 1995 թվականի հուլիսի 5-ին, այն որոշակի փոփոխություններ կրեց 2005 թվականին և գործում է ցայսօր։ 1995 թվականի դեկտեմբերին կատարվեց Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման կառուցվածքի սկզբունքային փոփոխություն։ ՀԽՍՀ 4 տասնյակ շրջանների փոխարեն ստեղծվեցին 11 մարզեր՝ Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռիի, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոց ձորի, Տավուշի։ Մարզի կարգավիճակ ստացավ մայրաքաղաք Երևանը։ Մարզերն իրենց հերթին բաժանվում են համայնքների։ Լեռնային Ղարաբաղի Արցախ Հանրապետությունը։ Հայությունը չէր հաշտվել Լեռնային Ղարաբաղը, Արցախը, մայր հայրենիքից անջատելու ապօրինի որոշման հետ։ Այդ հարցը քանիցս բարձրաձայնվել էր խորհրդային իշխանության տարիներին։ Ուստի, վերակառուցման քաղաքականության ընձեռած հնարավորությունը անմիջապես օգտագործվեց արդարությունը վերականգնելու նպատակով։ 1988 թվականին Ստեփանակերտում և Երևանում սկսված խաղաղ ցույցերին ադրբեջանական կառավարությունը ԽՍՀՄ իշխանությունների թողտվությամբ պատասխանեց Սումգայիթում 1988 թվական փետրվար, Բաքվում 1990 թվական հունվար և այլուր հայերի նկատմամբ կատարված ցեղասպանական գործողություններով։ Միջազգային բարդ իրադրության մեջ, երբ աշխարհի պետությունների մեծագույն մասը հակված էր ճանաչել ԽՍՀՄ հանրապետությունների անկախությունը միայն իրենց նախկին սահմաններով, հայ քաղաքական վերնախավը, ելնելով ազգերի ինքնորոշման սկզբունքից, որոշեց առանձին անկախացնել Հայաստանի Հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղը։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի պայմաններում անհրաժեշտ էր գնալ վճռական քայլերի, և 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվեց անկախ պետություն։ Նույն թվականի դեկտեմբերի 10-ին ԼՂՀ բնակչությունը համաժողովրդական հանրաքվեով հաստատեց ապրելու ազատ և անկախ իր որոշումը։ Պետական կառավարման ոլորտում ԼՂՀ-ն անցավ գրեթե նույն ճանապարհը, ինչ Հայաստանի Հանրապետությունը։ Սկզբնական շրջանում այն նույնպես պարլամենտական հանրապետություն էր։ 1994 թվականի դեկտեմբերի 24-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշմամբ, իսկ 1996 թվականի նոյեմբերին
Համաժողովրդական ընտրություններով Ռոբերտ Քոչարյանն ընտրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ։ ԼՂՀ հաջորդ նախագահներ ընտրվեցին Արկադի Ղուկասյանը և Բակո Սահակյանը։ Ներկայումս Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նախագահական հանրապետություն է, գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունների տարանջատումով։ Մտորումներ մեր վաղվա պետականության մասին, վերջաբանի փոխարեն։ Հայոց պետականության պատմության այս պատկերագիրքը ավարտելուց առաջ առաջարկում եմ մի պահ կանգ առնել ու մտորել մեր անցած ճանապարհի և վաղվա խնդիրների շուրջ։ Մեր առաջին պետական կազմավորումը գրավոր աղբյուրներում հիշատակվում է Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի առաջին կեսին, այսինքն մեր պետականությունը ունի արձանագրված 5000 ամյա պատմություն։ Այն ունեցել է բացառիկ վերելքների շրջաններ։ Բազմիցս մենք հասել ենք աշխարակալության աստիճանի, ընդ որում երբեք չդառնալով բարբարոս ու չմեղանչելով բարեպաշտության սկզբունքների դեմ։ Մենք ունեցել ենք նաև մեծ անկումներ, որոնցից յուրաքանչյուրի ուսումնասիրությունը մի մեծ դասագիրք պետք է դառնա մեր գալիք պետականության կերտման ճանապարհին։ 14-րդ դարում հայկական պետականության անկումից հետո սկսվեց մեր պատմության ամենատևական և ամենածանր ճգնաժամը։ 6-դարյա մաքարումից ու ցեղասպանության ենթարկվելուց հետո մեր ժողովուրդն ուժ գտավ իր մեջ և վերականգնեց անկախ պետականությունը, ինչը նշանակում է, որ հայությունը չի սպառել իր պատմական առաքելությունը, հակառակ դեպքում վերացած և պատմության ասպարեզից հեռացած կլիներ վաղուց, ինչպես դրացի ժողովուրդներից շատերը։ Սա ավելի է պարտավորեցնում մեզ լրջորեն խորհելու մեր ազգի առաքելության և ինքնության խորհրդի մասին։ Արդեն առիթ ունեցել ենք նշելու, որ մեր պատմության մեծագույն դժբախտությունների պատճառը դարձան հայոց պետականության անկումը 13-ից 14-րդ դարերում և հայ ազնվականության, հայոց աշխարհի տերերի խավի աստիճանական ոչնչացումը։ Պատճառի գիտակցումը թելադրում է նաև հաղթահարման ճանապարհը։ Այսօր անհրաժեշտ է ստեղծել նոր ազնվականություն և կերտել հայության առանձնահատկություններին ու հոգեկերտվածքին համապատասխանող կառավարման լավագույն համակարգ։ Ազնվականություն ասելով, բնավ նկատի չունենք տոհմանունները, ծագումնաբանական վկայագրերը կամ կապույտ արյան մասին միջնադարյան հեքիաթները, հայկական նոր ազնվականությունը պետք է կայանա հայոց երկրի տերերի ու ազգի որդիների խավի վերականգնման ճանապարով, իսկ դրան հասնելու լավագույն ճանապարը նոր սերնդի դաստիարակությունն է ազգային արժեհամակարգով։ Այդ դաստիարակության համակարգի հիմքում պետք է լինի մեծ հայի տեսլականը, ամեն հայ մանուկ իբրև իդեալ, կատարելատիպ, պետք է ունենա մեր պատմության մեծերին, սկսած Հայկ Նահապետից մինչև Արցախյան ազատամարտի հերոսները։ Ի տարբերություն մեր պատմության նախորդ դարաշրջանների, 1915 թվականից հայության մեծամասնությունը սփռվեց հայրենի հողերից դուրս, իսկ հայրենիքում մնաց փոքրամասնությունը։ Այսօր մեր ժողովրդի մոտ 70%-ն ապրում է Սփյուռքում, և միայն 30%-ն է հայրենի հողի վրա։ Այս իրավիճակը մեզ թելադրում է առանձնահատուկ լուծումների գնալ։ Սփյուռքի առաջին գերխնդիրն աշխարհով մեկցրված հայության ազգապահպանումն է, սակայն դա պետք է դիտել որպես նվազագույն պայման, իսկ առավելագույնը սփյուռքահայության զարգացումն է, Հայաստանի հետ կապերի ամրապնդումը, այդ թվում պետական կառավարման մակարդակում, համայն հայության առաջընթացն ու
միջազգային դերակատարման ապահովումը։ Այսօր անհրաժեշտ է ստեղծել համահայկական կառույց կամ կառույցների ցանց, որը հնարավորություն կտա հայությանը միավորվել մեկ համաշխարային ազգային պետական համակարգում։ Գիտության և տեխնիկայի մերօրյա զարգացումների պայմաններում դա հնարավոր է իրականացնել առավել քան երբևէ։ Եվ միջազգային ասպարեզում հաջողության հասնելու, և հայության հարատևությունն ու զարգացումն ապահովելու համար անհրաժեշտ է նախ և առաջ մաքրվել ու հզորանալ ներսում, հաղթահարել մեզանում տեղ գտած զանազան բարդույթները, որոնք մեզ կարող են ավելի վնասել, քան որևէ թշնամի։ Դրանցից հաղթահարման լավագույն ճանապարհը ճշմարիտ ինքնաճանաչումն է, որը կբացառի մեզանում և թերարժեքություն, և գերարժեքության բարդույթների հավասարաչափ վտանգավոր առկայությունը։ Անցյալում և այսօր մեր ունեցած արժեքների անաչառ ճանաչողությունը մեզ կարող է բերել ազգային արժեհամակարգի հստակ վերականգնմանը և գիտակցմանը։ Կարծում ենք, որ դրա շնորհիվ հնարավոր կդառնա նաև ներազգային բարոյական ոգու, Գարեգին Նժդեհի բնորոշմամբ, ներցեղային բարոյականության վերականգնումը։ Մեր ժամանակներում, հրատարակելով հայկական պետականության պատմությունը ներկայացնող պատկերագիրք, ցանկանում ենք այն նվիրել այդ պետականության հարատևության պայքարի բոլոր մարտիկներին, նրանց, ում կերպարը պետք է ոգեշնչման աղբյուր դառնա մեր վաղվա պետականության կերտման ճանապարհին։ Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդաց Մայրանուշ Գրիգորյանը։